երկու-երրորդ տարին է որտեղի ունեն, առաջին իսկ տարվանից մինչև օրս պարապանի հիմնական այսպես ֆինանսական ծախսերը հոգացել ամենա փորձարական արվեստի կենտրոնը փառատոնի այսպես համախոհները, փառատոնի բարեկամները։ Իհարկե տարես տարի մենք այսպես զարգացրել ենք, առաջին տարվա մասնակիցները ընդամենը 13-ն էին, 1+1 րոպե ֆիլմերով, իսկ հիմա արդեն 100-ից ավել մասնակիցներ ունենք, 70 ֆիլմեր ցուցադրվելու ամբողջ փառատոնի ընթացքում։ Ինչ է տալիս դա մասնակիցներին։ Իսկ կարող եմ ացյալ տարվա օրինակը վերել, մեր հայ հեղինակներից մեկը, որ ստացավ կարճամետրաժ լավագույն կարճ ֆիլմ, ֆիլմը անմիջապես հրավիրվեց Կիպրոսի վավերագրական ֆիլմերի փառատոնի ու այնտեղ ճանաչվեց լավագույն կարճ ֆիլմ, և նաև դրամական մրցանակ ստացավ։ Այդ տեսանկյունով համենայն դեպս մեր կապերը, մեր միջոցները փորձում ենք հնարավորինս բերել, նպաստել, օգտակար դարձնել մեր հայ հեղինակներին, հայաստանցի հեղինակներին, նաև միջազգային փորձը հենց այսօր երիտասարդ կինոն ամբողջ աշխարհում տեղի ունեցող այդ պրոցեսները փորձը բերել ու նաև մերոնց ցուցադրել, որտեղ էկրանի վրա մեկը մյուսի փորձառությամբ նաև կարծում են զարգանում։ Հայկական իրականության մեջ չկա շուկա, լուրջ պրոդյուսերական դպրոց, ինքնանպատակ չեք համարում այդ ֆիլմերի ստեղծումը։ Գիտես, բայց ես այսպես ասեմ, եթե մենք մտածենք դա ինքնանպատակ մի բան, հա, կնշանակի սկզբանը պետք է, չգիտեմ, այդ պատկան մարմինները հայտարարեն, որ Հայաստանի կինեմատոգրաֆ պետք չի, Հայաստանին, չգիտեմ, թատրոն պետք չի, մշակույթ պետք չի, ու մարդիկ ավելի մոտ անգամ չգնան այդ կթարանները, այդ ինստիտուտները, չվճարեն, չսովորեն մի 5 տարի, չերազեն նման բաների մասին, կամ ի սկզբանե իմանան, եթե երազում են դառնալ այս կամ այն արվեստի դիսցիպլինի մասնագետը, եթե ուզում են դառնալ ռեժիսոր կամ օպերատոր կամ սցենարիստ կամ մեկ ուրիշ մասնագիտության տիրապետ, իրենք ուղղակի իրենց երազանքները գնան բավարարեն ի սկզբանե դրսով, այնտեղ սովորեն ու այնտեղ իրենց կարիերան, իրենց երազանքներին հետևեն, իրագործեն, կարծում եմ, որ ինքնանպատակ չի, կամ եթե դա ինքնանպատակը, այդ ինքնանպատակը այդ արվեստագետի նպատակն է ու ինքը դրա, ոնց ասեմ, իրավունքը ունի ինքնա ռեալիզացվել։ Սրանք այն ֆիլմերն են, որոնք կարելի է լայն հասարակությանը ներկայացնել։ Ես կարծում եմ, որ հենց այս րոպեիս արդեն լայն հասարակությանը ներկայանում են, որովհետև փառատոնի մասնակից ֆիլմեր են, ու համենայն դեպս այն լսարանը, որ հետաքրքրված է կինո պրոցեսով, ինքը ներկայանում, ինքը տեսնում, հանդիպումը տեղի ունենում ռեժիսորի ու լսարանի միջև, ու մենք ընդհանուր առմամբ հենց դա էլ այդ ֆունկցիանը տեսնում ենք մեր մեջ, որ փորձենք այն հարթակը ստեղծել, որտեղ ևս մեկ հարթակ ստեղծենք, որտեղ ասենք մեր ժամանակակից ռեժիսորները հնարավորություն ունենան ևս մեկ անգամ հանդիպելու հանդիսատեսին։ Դրսում այլ իրականություն է, ֆիլմերում կար մի տեսակ խաղաղություն։ Տեղելու խնդիր կա, թե ինչի չենք անդրադառնում մեր արդիականին խնդիրներին, դա զուտ հեղինակային խնդիրը, դա այն հարցի պատասխանը պետք է տարավորվի արվեստագետ կամ արվեստագետները ընդհանրապես, ես էլ չեմ կարող ընդհանուր այսպես ձևակերպումը գտնել դրա։ Որոշ դեպքերում այդ անդրադարձները կան, ասենք մեկ կադր մեկ րոպե անվանակարգում ուղիղ անդրադարձներ լինում է, որտեղ հնարավոր է շատ ավելի հեշտ ու արագ անդրադարձման գալ, բայց բնականա կարճամետրաժի կամ ավելի մեծ տևողության ֆիլմերի դեպքում մի քիչ ավելի պատասխանատվությունը միգուցե ավելի մեծանում է, ու դրա համար միգուցե և դժվարանում է անդրադառնալ արդիական խնդիրներին։ Իհարկե այդ հակասությունը կա, այդ խնդիրը կա, ես չեմ շխտում, բայց այնուամենայնիվ ես չեմ դրա պատասխանատուն։ Երեկոյան կունենանք մի վավերագրական ֆիլմի
լրագրողական փաստաբան իրագրական ֆիլմի ցուցադրություն դեկտեմբեր 2 թվականակ է տեսակոչում, որը հենց արդեն ինքնին փաստաբանում է, որ դեկտեմբերի 2-ի դեպքերին է վերաբերվում ու ինքը շատ էլ ակտուալ հասարակական հարցադրումներով մի ֆիլմ է։ Այսինքն կապ ունի իսկապես առանձին արվեստագետների, ռեժիսորների հետաքրքրություններից ու ինչ-որ մի ժամանակաշրջանից միգուցե ինչ-որ մի բան կստեղծվեն ավելի շատ ֆիլմեր ու որևէ տարի, ասենք գուցե գալիք տարի, մի մոտ ավելի շատ լինեն ֆիլմեր, որոնք ուղիղ ձևով անդրադառնում փորձում տեղի ունեցող։ Արդեն 12-րդ տարին է, արդյունքները գոհացնում են։ Գիտես, ես կարծում եմ, որ որևէ ֆորում ինքը օտարված չի հասարակությունից ու երկրից։ Մեր աշխատանքը այն ինչ որ մենք ենք անում, այն ինչ որ այն ռեսուրսները, որոնք ստեղծվում են հայաստանցի կինոգործիչների համար, երիտասարդ կինոռեժիսորների համար, այդ տեսանկյունով ես կարծում եմ, որ մենք անում ենք առավելագույնը։ Ինչ է տալիս, ովքեր են ներկայացրել ֆիլմեր և արդյոք կան արժեքավոր ֆիլմեր, որոնք կարելի է նաև դրսում ներկայացնել։ Այս փառատոնը ունի 2 մրցույթ, մրցույթներից մեկը ներկայացնում է 1 րոպե անոնց ֆիլմերը, այսինքն 1 րոպե ու 1 կադր ներկայացնող ֆիլմերը, և կա 3-րդ մրցույթը, որն ընդգրկում է կարճամետրաժ ֆիլմեր։ 2 մրցույթներն էլ միջազգային են, այս տարի որքան հասկացա դատելով ծրագրից, դրսեցիների, այսինքն արտասահմանցիների մասնակցությունը շատ ավելի զգալի է, որովհետև 3 տեսա նաև 1 կադր 1 րոպեի ծրագիրը, այսինքն 1 րոպե անոնց ֆիլմերի ծրագիրը, անկեղծ եթե գնահատելու լինեմ, պիտի ասեմ, որ այս տարվա մրցույթը աչքիս ավելի թույլ երևաց, քան նախորդ տարիներին էր, հատուկ են գործեր կային, որոնք անձամբ ինձ հետաքրքրեցին, չգիտեմ, գուցե մյուսների համար ավելի հետաքրքիր լինեն։ Ինչ վերաբերում է կարճ ֆիլմերի մրցույթին, ապա մեր ժյուրին 3-րդ օրն է, որ հաղթահարում է այս ծրագիրը, 20-ից ավելի ֆիլմեր կան ընդգրկված մեր մրցույթային ծրագրում, առաջին անգամ նաև դիտեցինք հայ ռեժիսորի աշխատանք, Հարություն Շատյանի աշխատանքը, մինչև որս դիտել ենք հիմնականում իսպանական ֆիլմեր, ներս ծրագրի մեջ իսպանացիների մասնակցությունը այդպես շատ նկատելի է։ Այս տարի հայկական ներկայությունը փառատոնում ավելի զգալի և ավելի նշանակալից կլինի, որովհետև որքան նկատել եմ, մեր մրցույթի մեջ այս տարի ընդգրկված են մի քանի հայկական ֆիլմեր, որոնք դատելով ռեժիսորների անուններից հետաքրքրություն կարող են իրենցից ներկայացնել։ Մի մասին ես ծանոթ եմ, մասնավորապես Դիանա Կարդումյանի «Դիալոգներ» ֆիլմին, որը ներկայացված էր նաև հայակ մրցանակաբաշխությանը։ Այս տարի հայկական ներկայության մասնակցության առումով որոշակի աշխուժություն կա և շատ ավելի բարձր մակարդակի գործեր են ներկայացված իմ կարծիքով, և պիտի ասեմ, որ փառատոնը այս տարի ունի նաև նորամուծություն և 1 կադր 1 րոպեի ձևաչափը նկատի ունեմ, և կարճ ֆիլմերի փառատոնը մրցանակներ է տալիս և լավագույն ֆիլմի միջազգային ծրագրով, և մրցանակ է տալիս լավագույն հայկական ֆիլմի, այս ֆիլմերին ավելի ճիշտ նորվող մրցանակները ունեն նաև դրամական արտահայտություն։ Հույս ունեմ, որ այս փառատոնը ևս կկարողանա այդ ուղությամբ ինչ-որ քայլեր անել, որոնք իսկապես կնպաստեն, որպեսզի հայկական կինոն վերածնվի, ավելի հետաքրքիր դառնա, ավելի ժամանակակից դառնա և ավելի նորաշունչ լինի։